առաջադրվելու են։ Մրցակից արդեն տեսնում եք, որ մեկին ձեզ դեռ պարզ չի, ովքեր են առաջադրվելու, հա, ուղղակի կան անուններ, որոնք Աբովյանում շրջանառվում են, բայց ես ձեզ վստահեցնում եմ, որ այո, ես առաջադրվելու եմ։ Պարոն Գևորգյան, Աբովյանում ներկայումս իրականացում եմ մոտ 20-ից ավել խոշոր ծրագրեր, հա, թվեմ։ Ուրեմն հենց հիմա որ իշնեք, այստեղ ուրեմն Հանրապետության պողոտանը, Հանրապետության պողոտայի ջրահեռացման համակարգն է, ամբողջ քաղաքի էներգախնայող լուսավորության անցկացումն է, ես ուրախությունով պետք է փաստեմ, որ Աբովյան համայնքը եզակի համայնքներից է, որ արդեն կարելի ասել համարյա 100% անցել ենք էներգախնայող LED լուսավորության։ Իսկ սեփական սեկտորում մենք հիմա անցկացնում ենք արևային պանելներով լուսավորություն, ես հենց այս պահին վերանորոգման աշխատանքները ընթանում Աբովյան համայնքի 3-րդ մանկապարտեզում, ասֆալտապատման աշխատանքներն են մեկնարկել, որից հետո մենք կասենք արդեն քաղաքի ունեն քաղաքի քարտեզագրումը եւ նաեւ գծանշման աշխատանքները։ Մի խոսքով աշխատանքները մեծ ծավալով ընթանում են։ Նայեք, ես 4 տարի ընտրվել եմ եւ աշխատել եմ Աբովյան համայնքի ղեկավար։ Գոնե այս պահին Աբովյան համայնքը ոչ բյուջեի ոչ մի տողով, ոչ մի լումա պարկ չունի։ 4 տարիների ընթացքում մենք ունեցել ենք կատարողական 100% եւ բարձր։ Հենց այս պահին մենք ունենք համագործակցություն մի շարք միջազգային կազմակերպությունների հետ, մարզային իշխանությունների, կառավարության հետ, ունենք 66 ծրագրեր, որոնք որ կյանքի են կոչում, իսկ կատարված աշխատանք բավականին շատ է։ Պարոն Գևորգյան, սուբվենցիոն ծրագրերի առումով մարզպետը դժգոհություն էր հայտնել ու նաեւ նշել էր, որ սաբոտաժի միջոցով աշխատանք չի կատարվում, այս ամենը ինչպես է գնահատում որակով։ Ունեցել եմ լրատվամիջոցներին պատասխան տալու, որ սաբոտաժի որևիցե խնդիր չկա, այսինքն սաբոտաժ աբովյանցիներին, սաբոտաժ ինքս ինձ այն դեպքում, երբ որ ես գործող համայնքի ղեկավար եմ եւ գնում եմ նորից ընտրությունների։ Իսկ Աբովյան համայնքում հենց այս պահին իրականացվում են 4-5 սուբվենցիոն ծրագրեր, այսինքն մենք ներկայացրել ենք հայտեր, մի քանի ծրագրերը արդեն կառավարության կողմից հաստատվել են եւ սպասում ենք եւս 2 ծրագրերի։ Արնելով ընդհանուր, եթե ամփոփիչ պատասխանեք, ձեր շանսերը ինչպես եք գնահատում ընտրություններով։ Աբովյանցին իր վստահության քվեով իր կամքը կարտահայտի։ Վաղ է դեռ կանխատեսումներ անել, հետո կանխատեսումներ անելով մեծ հաշվով անշտորակալ գործ է։